Աղվան Վարդանյան։ Շնորհակալ եմ։ Տիկին գլխավոր դատախազ, Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքով ինչպես կբնութագրեք Նիկոլ Փաշինյանի երեկվա վարքագիծը Ազգային ժողովում, անհանդուրժողականությունը, բացահայտ սպառնալիքները պաշտոնատար անձանց Ազգային ժողովի պատգամավորների նկատմամբ։ Շնորհակալ եմ։ Պարոն Վարդանյան, գլխավոր դատախազը քաղաքական հայտարարություններ չի անում և քաղաքական գնահատականներ չի տալիս։ Արձագանք։ Տիկին դատախազ, ես չթվարկեմ այն հոդվածները, որոնք կան քրեական օրենսգրքում, բայց դուք այլևս վարչապետի օգնականը չեք։ Դուք Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազն եք, ասեմ, որ այս համազգեստը ձեզ շատ սազում է, ես ձեզ կհորդորեի դուրս գալ նախկին կարգավիճակից, որովհետև նույն քրեական օրենսգրքում կան նաև հոդվածներ պարտականությունները չկատարելու կամ ոչ լիարժեք կատարելու վերաբերյալ։ Շնորհակալ եմ։ Հարգելի նախագահ, քաղաքական հայտարարությանը արձագանք չունեմ։ Շնորհակալություն։